Հելոյինին պատրաստում եք։ Ես Հելոյինին չեմ մասնակցում պրոստ ոչ։ Չեք ընդունում։ Ընդհանրապես չեմ ընդունում։ Ինչու՞։ Որովհետև ինձ համար հակահիգենիկ, հոգեբանորեն, հակահիգենիկ օր է ինձ համար, ուղղակի ես չեմ ընդունում։ Թույլ տվեք չասեմ ինչ չեմ ընդունում։ Ուղղակի չեմ ընդունում, որովհետև ինձ համար սատանիստական երևույթները անընդունելի են։ Իսկ իմ ընկերները կարող են մասնակցել։ Ես առաջի անգամ հրավեր եմ ստացել Հելոյինի։ Իրականում ինձ հետաքրքիր է ոնց է անցնում, ընդհանրապես ինչ միջոցառում է ինձ ներկայացնում ու հետաքրքրության համար գնալու եմ։ Ոչ մի կերպար չունեմ, ոչինչ չունեմ, ուղղակի լինելու եմ առաջ։ Վախեր ունեցել եք փոքր ժամանակ։ Ես մինչև հիմա Սարդից եմ վախում, եթե չա։ Ամենասարսափելի ֆիլմը որ տեսել եք։ Սարսափելի ֆիլմ չեմ վախում։ Մեր օրյա իրականությունն է սարսափելի ֆիլմ։ Հելոյինին պատրաստվում եք։ Ոչ։ Ցավոք։ Բայց արժի գիտես։ Ո՞ն կերպարում կգնայիք։ Հա, գերասկուն եւ հրեշ։ Մերսի։ Օրինակ, դուք ավելի շատ վախենալու տեսք կընդունեք, թե ավելի շատ սիրունության ուշադրություն կդարձնեք։ Վախենալու։ Դուք ամենաճիշտ նայ մասը ներքոսի։ Օկեյ։ Երևի երկուսը միասին ինչ որ համադրություն կստեղծեն։ Քեոինը չեք ընդունում, որովհետեւ քրիստոնեական չի, թե այլ պատճառով։ Շատ բաներ եմ կարդացել այդ թեմայի շուրջ, չեմ ընդունում, որտեվ շատ սարսափելի է, սիրուն չի, ընդունելի չի։ Սենց ասեմ, կարճ կոնկրետ։ Երիտասարդների զվարճանքի համար չարժի անել։ Երիտասարդները չեն հասկանում դա ինչա։ Շատ սպանություններ ա լինում այդ օրը։ Երիտասարդները չեն իմանում։ Ես լինելու եմ վամպիր։ Ամենահեշտ կերպարն է։ Ես սոզի։ Մերսի։ Դու։ Ես ուզում եմ լինել բան։ Հայերեն չգիտեմ ոնց է, բիզլիկի են բանից, ունիշոնի պրիզրկը մի, Խայա Միանձակի։ Են սևը, պարանջան ունենք, պարանջա պետք հակնի գլխինը, մեգրի մո անենք։ Առել եք, հատուկ եք գինացել գինունդարի։ Ոչ մի բան չեմ առել։ Բանա պետք առնել մեր կերը։ Ինձ իմ ընկեր Որ ոչ մեկ չնայիք։ Ավելի շատ այդ կերպարները ընտրում եք, որ սիրուն, նո սիրուն լինեք, թե որ վախենալու լինեք։ Ուղղակի մասնակցենք ավելի շատ։ Ոչ սիրուննն է, ոչ էլ վախենալուն։ Ձեր տեսած ամենավախենալու ֆիլմը որն է եղել։ Նո, այդ շատ դժվար է, ճիշտն ասած, տենց շատ չեմ վախենում ոչ մի բանից։ Երևի կյանքը։ Պրինցիպի կյանքը վախենալ։ Փոքր ժամանակ ինչից եք վախեցել։ Օցերից։ Օցերից։ Ինչի՞ չեք պատրաստվում Հելոյինին, չեք սիրում, թե չեք ուզում նշել ընդհանրապես։ Եսի ժամանակ չկա երևի։ Ո՞ն կերպարում կուզեիք լինեիք։ Չի ուզի։ Ֆիլմ Սարսափ, որը ձեզ տպավորել է։ Չեմ հիշում։ Վախենալու ֆիլմ։ Ուժեղ չեք նայել։ Առհասարակ ֆիլմեր չեմ սիրում նայել։ Դուք էլ ուժեղ չեք նայել։ Չէ, ես նայել եմ, մեծ նայել եք, չեք հիշում որ անուն մի հատ։ Օրինակ Գուլիպկա։ Հելոյինին ինչի՞ չեք պատրաստվում։ Էլի ժամանակ չկա։ Հելոյինին պատրաստվում եք։ Չէ, հոպարտ։ Հոպարտ։ Ինչո՞ւ։ Դա սատանիստական տոն է։ Քրիստոնեությունը չի խրախուսում դա։ Հելոյինին պատրաստվում եք, բարև ձեզ։ Չէ։ Որ չեք ընդունում։ Հելոյինին պատրաստվում եք։ Բնականաբար ոչ։ Ինչո՞ւ։ Բնականաբար։ Դե դեռ ինչ որ կոմերցիոն առաջարկներ չունենք համերգային, բայց կարա կարծից օգտվեք, ես ազատ եմ այդ օրը, ինձ հրավիրեք ինչ որտեղ երգել։ Ես չեզոք եմ այդ տոնի նկատմամբ, բայց չեմ ընդունում էլի, որ մի քիչ տենց ինքը համարվում է ոչ հայկական։ Ճիշտ եմ, չեմ ասում, բայց ես չեմ մասնակցում ընդհանրապես Հելոյինին, չեմ սիրում ուղղակի այդ։ Ամենասարսափ ֆիլմը որն է եղել, որ նայել եք։ Ես չեմ նայում սարսափ ֆիլմեր, մինչև այսօր չեմ նայել։ Ֆիլա։ Ֆիլա, հա։ Իմ close story-ները։ Իդեպ դու էլ կա։ Ես էլ եմ Ֆիլան նայել, Աստրալ ու Պունկտն ազնե Չենիա։ Հավես դրանք ավելի շատ բան, զսվելի են։ Հա, զսվելի է, բա։ Դժվար ապրուս։ Գինա, այս կա ուրիշ։ Ինչից վախ ունեք։ Ես թիթեռնից եմ վախում։ Ես երևի բարձրությունից։ Ինչոր բանից վախենալուց։ Ես բաստերնից եմ վախում։ Եթե օրինակ իրոք ամեն ինչ մի կողմ դնեիք ու մասնակցեիք Հելոյինին, ինչ կերպարով կմասնակցեիք։ Օրինակ ես անցած տարի ֆլամինգոյի կերպարով էի։
Շատ փող էին տվել, այդ օրը զուտ այդ կերպարով երկում էի, չվապշը վախենալու չէ, կրիացի վեր ավելի շատ։ Բայց մի հատ բան եմ ուզում ասեմ, Հելոինը Հայաստանում միշտ մարդիկ ինչ-որ սենց կապում են կրոնական ինչ-որ բաները, ժողովուրդ զուտ ժամանցա, թեթև տարեք, ոչ մի կրոնական, ես լինելով մոլի քրիստոնյա ու հավատացյալ, աղանդավոր չէ հավատացյալ, ես միշտ մասնակցում եմ, որտեղ ինքը կրիացիվա ու հետաքրքիր է, ինքը կրոնական վապշե կապ չունի, շնորհակալություն։ Ես ուղղակի չեմ սիրում դրա մարդը, չէ, օքեյ, մենք բայց ինչ կերպարու ուզեի Harley Quinn Իմ կերպարը վամպիրը ինչ սյոնը ես ես շուրեկը կլնի այդ դեպքում ես չգիտեմ ինչ կերպարում ինձ կտեսնեի վախենալու որ լիներ չէ ես ոմա բանի ես հանդիպել եմ Maleficent-ը Maleficent-ը ես դիմագծեր ունի Halloween-ի պատրաստվում եք այո իհարկե ինչ կերպարով եք փորձելու լինել ճիշտ ասած հələ չեմ որոշել Բայց ում կուզեիք լինել, օրինակ Harley Quinn, Harley Quinn։ Ահա, Joker-ը նայել եք երկրորդը։ Հələ ոչ։ Չեմ։ Իսկ առաջինը։ Առաջինը այո։ Դուր եկել եք ես շատ։ Ավելի շատ վախենալու կերպարում եք ուզում լինել, թե ավելի սիրուն տեսքով եք փորձելու լինել։ Երևի ավելի վախենալով։ Դուք ինչու՞ չեք ընդունել Halloween-ը։ Չեմ սիրում ես այդ տոնը ճիշտ ասած, չեմ մասնակցել ընդհանրապես։ Դե իմ դուրս չի գալի այդպես կերպարները վախենալու բան։ Halloween-ին պատրաստվում եք, բարև ձեզ։ Բարև ձեզ, ոչ։ Halloween-ին պատրաստվում եք։ Нет. Ինչու՞։ Ну, потому что это языческий праздник. Ага. И мероприятие. И я против этого. А мне сарсап фильмը որն է եղել, որն է եղել։ Astral. Իսկ ինչից եք վախեցել փոքր ժամանակ կամ հիմա ինչից եք վախենում։ Маленьких муравьёв. Բայց եթե հնարավորություն ունենայիք, ում կերպարում կուզեիք լինեիք, ով ձեր ձեզ համար ամենավախենալու կերպարը։ Վախենալու։ Из Ариэля вот эта страшная женщина, которая отобрала у неё голос, не помню, как зовут. Но это подземное существо. Вот я бы, наверное, ею была бы. Чуть-чуть там танц չենք մտածել դրա վերաբերյալ։ Չեք ընդունում, թե ուղղակի հավես չունեք։ Երևի երկրորդ տարբերակ։ Ամենասարսափելի ֆիլմը ո՞րն է եղել, որ նայել եք։ Երևի Անաբելը, որովհետև տենց շատ չեմ նայում, հիմնականում այդ մի հատն եմ նայել։ Համապես չեմ նայում սարսափելին։ Բայց ում կերպարում կուզեիք լինել Halloween-ին։ Չեմ ընդունում։ Չեք ընդունում, ինչու՞։ Չգիտեմ, չեմ կարծում, որ քրիստոնեական տոնը։ Ու իմ տոնը չի մի քիչ։ Ամենավախենալու ֆիլմը ո՞րն է եղել։ Ну, это քան էլ իմ ժանրը չի, բայց երևի որ շատ վախեցրա սիրելն եմ, մի քիչ պլյուս մինուս։ Ինչից վախեր ունեք։ Ну, մեծամասն անհայտությունից։ Բայց առհասարակ ընդունում եք, որ երիտասարդները նշվում են այդ օրը։ Ну, այնց գործն է, ոչ։ Զուտ անհատապես ինձ դուր չի գալիս, բայց եթե մարդկանց դուր է գալիս, այդ օքեյ է։ Halloween-ին պատրաստվում եք, բարև ձեզ։